Առաջին հերթին սա ուզում եմ ուղղել այս խոսքս իրավաբանական մարմիններին, իրավական մարմիններին, ոստիկաններին եւ բոլոր նրանց ժողովրդից, ովքեր համարում են, որ հոգեւորականին կարելի է հալածել, կաթողիկոսին կարելի է գահընկեց ալնել եւ նման բաներ։ Դուք ոչ առաջինն եք, ոչ էլ երկրորդը, ոչ էլ վերջինը։ Մի լսեք այդ խոսքերը։ Ամեն եկեղեցու հոգեւորականի հալածող մարդ անեծքի արժանանա։ Սա դարերի ընթացքում այսպես եղել է, այդպես էլ կգնա, եթե իհարկե այս ամենը չվերանա, այս հանցանքները չվերանան։ Մի զրկեք ձեզ եւ ձեր որդիներին երկնային արքայությունից եւ Աստծո հոգատարությունից։ Ավելի լավ է բարձր աշխատավարձով աշխատանքից հրաժարվեք, բայց երկնային արքայությունից չզրկվեք, քան թե գնաք աշխատավարձի հետևից ու արդյունքները տեսնեք, թե ինչպես կլինի։ Աստված ձեզ պահապան լինի։